Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ես այսօր հայտարարել էի, որ լայվ եմ մտնելու իմ պատկերացմամբ մի շատ կարևոր հարցի վերաբերյալ և իրականում գործունենք բավական երկար ժամանակ, մոտավորապես 10 օր, կամաց-կամաց ծավալվող մի երևույթի հետ. Մի քանի օր առաջ էի գրել, որ պատրաստվում եմ լայվ մտնել բարոյական արժեքների հետ կապված, անընդհատ փորձում եմ այնպես անել, որպեսզի այս հարցը չհասնի այս մակարդակին, բայց իրականում երևի թե դա անհնար էր, որ այս վիճակին չհասնի, արդեն մի քանի օր առաջ. Ես երեկ ունեցել եմ նաև մասնավոր զրույց, իմ կողմից շատ հարգված ազգային ժողովի պատգամավորի հետ, որի հետ հաճախ ենք մենք զրուցում. Եվ շատ մարդկանց հետ եմ խոսել այս ընթացքում, բայց կրկնեմ, որ արդեն մենք հասել ենք մի աստիճանի, որ ուղղակի անհնար է խոսել. Հարցը անձնական բնույթ ընդհանրապես չի կրում, հարցը վերաբերում է անձնավորեն, այսինքն պատճառը անձնական չի, հարցը վերաբերում է փաստաբան իմ կողմից նախկինում շատ հարգված փաստաբան, բազմաթիվ քաղբանտարկյալների պաշտպանությունը վերջին տարիներին իրականացրած փաստաբան, հանրության առջև որպես քաղբանտարկյալների պաշտպանություն իրականացնող անձ, այսպես հանրահռչակված անձի Էրիկ Ալեքսանյանի կողմից քաղբանտարկյալ իմ պաշտպանյալ Արմեն Գրիգորյանի հիշատակի նկատմամբ անարգանք դրսևորելու փաստին, ծայրահեղ անարգանք դրսևորելու փաստին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ գործում ենք մարդու հետ, որը հանրությանը հայտնի է որպես քաղբանտարկյալների պաշտպան, ես սա կհամարեի ծայրահեղ անարգանք. Եվ ես կհամարեի, որ մենք ինչպես ցանկացած ընդդիմադիր շարժում, այն մարդիկ, ովքեր որ քաղբանտարկյալ են եղել, նրանք հատուկ վերաբերմունք են արժանի, և այն դեպքերում, երբ որ ցավոք սրտի ու քաղբանտարկյալը կալանավորված վիճակում մահանում է, մենք գործ ունենք նույնիսկ կարելի ասել սրբության հետ. Եվ այդ սրբության նկատմամբ դրսևորվել է ծայրահեղ անարգանք, հանրային խոսքով, գովաբանելով այն անձին, որը մեկն է մի քանիսից, ով ուղարկել է Արմենին զնդան, կալանավայր, դատավոր Արյուսակ Ալեքսանյանը, ոչ միայն այն հայտնի պոստը, այն հայտնի գրառումը Ֆեյսբուքյան, բարձունքի վրա է գտնվել և այլ, մեկ շաբաթ էր անցել Արմենի ողբերգական մահվանից, այլև այն հարցազրույցը, որը կարծում եմ շատերը տեսել են, որտեղ որ քաղբանտարկյալ պարոն Ալեքսանյանի պաշտպանյալ, ուրեմն Միկա Բադալյանի հետ կապված վճիռը հրապարակելուց հետո պարոն Ալեքսանյանը տալիս է հարցազրույց, որտեղ որ երկու նախադասություն խոսում է, կարճ խոսում է իր պաշտպանյալի մասին և սկսում է պաշտպանել և գովաբանել դատավոր Արյուսակ Ալեքսանյանին։ Ես այս փաստերը համարում եմ ծայրահեղ անարգանք Արմեն Գրիգորյանի հիշատակի առջև, նաև համարում եմ անարգանք
մյուս քաղբանտարկյալների ուրեմն արչեվ, որոնք որ Արուսակ Ալեքսանյանի կողմից ուղարկվել են կալանավայրեր, դրանց մի մասը դեռ կալանավայրում է։ Մամիկոն Ասլանյան, Իգոր Խաչատուրով, Փարքասու Իգորը ազատ է արձակվել մեկ այլ դատավորի կողմից։ Ավետիք Չալաբյան, նույն Միկա Բադալյանին կարծեմ երկարացրեց կալանքը եւ այլն։ Եվ այլն։ Ես հիշում եմ, որ 4 օրվա մեջ 3 քաղ բանտարկյալ էր հետրիկ էր գրացել Ալեքս դատավոր Ալեքսանյանը։ Ինչու եմ այս հարցը համարում սկզբունքային։ Ինչու եմ անձնական, անձնապես այս հարցի մեջ մտնում։ Հիշեցնեմ եւ խնդրեմ նրանք, ովքեր որ չեն տեսել անպայման նայել, իմ խոսքը Ռուսիայի հրապարակում այդ ողբերգությունից մի քանի ժամ անց, երբ ես պարզապես մի կերպ ուժեր գտա, ես չեմ խոսք չէի նախապատրաստել, բայց պարտավորված զգացի խոսել անպայման մի քանի կարևոր պատճառներով։ Եվ այդ խոսքի ընթացքում ես հրապարակավ ստանձնեցի հետևյալ պատասխանատվությունը եւ պարտավորությունը։ Ես թույլ չեմ տա, որ Արմեն Գրիգորյանի հիշատակը որևէ կերպ արատավորվի։ Բայց ես չէի սպասում, որ այդ անարգանքը գալու է այնտեղից, որտեղից որ փաստորեն եկել։ Ես չէի սպասում։ Եվ այդ պատճառով ես պարտավորված եմ զգում, որևէ խնդիր չունեմ մենք Էրիկ Ալեքսանյանի հետ անձնական որևէ հարց չունենք։ Վերջին անգամ էլ շատ նորմալ բաժանվել ենք։ Եվ մանրամասն ես կխոսեմ այս ամենի չի մասին։ Մանրամասը։ Նախ կուզենայի խոսել այն դիրքավորման մասին, որ ես վերցնում եմ, ես խոսում եմ բարիվականության մասին։ Ցավոք սրտի մեր երկրում այն ինչ որ տեղի ունենում, շատերը ասում են, քաղաքական ճգնաժամ, այո, քաղաքական ճգնաժամ կա, ընդդիմությունը խորհրդարանում չէ։ Անվտանգային ճգնաժամ, այո, մեր անվտանգության համակարգը այս սրիկաների պատճառով, այս իշխող քաղաքական ուժի պատճառով քանդված է։ Շատերը խոսում են արժանապատվության ճգնաժամի մասին, շատերը խոսում են ինքնության ճգնաժամի մասին։ Բայց ես վերջի մի քանի օրը ամենայն դեպս առանձնատ մտածում եմ սրա մասին եւ ես կարծում եմ, որ գուցե մեր խնդիրների խնդիրն այն է, որ մենք ունենք բարոյականության ճգնաժամ։ Որ մենք ունենք բարոյականության ճգնաժամ։ Բարոյականությունը որպես չգրված օրենքների մի համակարգ, որը որ գործում է, պարզապես գործում է։ Չգիտեմ, պարզապես մարդիկ գիտեն, որ մեծահասակներին պետք է տեղ զիջել, կամ գիտեին հիմա եւ չգիտեմ, այդպես անում են թե այդպես չեն անում։ Պարզապես մարդիկ գիտեն, որ օրինակ պետք է, չգիտեմ, հարգալից լինել նույն մեծահասակների նկատմամբ։ Պարզապես մարդիկ գիտեն, որ չի կարելի մի բան ասել, հետո խոսքը չփահել եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց այս հարցում մենք ունենք լրջագույն ճգնաժամ հենապաստորեն։ Ընդ որում այստեղ նաեւ խնդիրը վերաբերում է նրան, որ մենք շատ ենք խոսում իրավական ոլորտի մասին, իրավական պետություն, մեխանիզմներ եւ այլն եւ այլն։ Եթե նայեմ մենք հաջողություն ունեցած երկրները, երբևէ պետությունները հաջողություն չեն ունենում, եթե այս իրավականի կողքին ամուր բարոյական համակարգ չունենան։ Իսկ բարոյական համակարգը իր պաշտպանական մեխանիզմ ունի։ Դա ամոթանքն է։ Դա բարոյական պատասխանատվությունն է։ Եվ օրինակ, քաղբանտարկյալի հիշատակի հանդեպ կա բարոյական պատասխանատվություն այն մարդկանց կողմից, ովքեր այդ արժեքների կրողներն են։ Ովքեր հանրությանը հայտնի են դարձել հենց այդ արժեքները կրելու եւ դրանք ներկայացնելու, հանրության առջեւ դրա մասին խոսելու շնորհիվ, այդ մարդկանց համար սա պետք է սրբազան բան լինի։ Եվ մեր մոտ խնդիրը նաև նրանում է, որ բարոյականության մասին, որ խոսում ենք, չգիտեմ, մարդիկ անձնական բարոյականությունն են այսպես պատկերացնում առաջերտի։ Շատ ներողություն, ով ում հետ քնես։ Ես խոսում եմ հանրային բարոյականության մասին։ Այ անգամ այս գաղափարը մեր մոտ լավ ձևավորված չի, հանրային բարոյականության մասին։ Մի քանի օր առաջ ուզում եմ այս պատմությունը պատմել եւ շարունակել, եւ ես հիշեցնեմ, որ դեպքի մասին մանրամասը բանում եմ պատմելու։ Մի քանի օր առաջ ինձ մոտեցավ մի քաղաքացի, շատ են ինձ մոտենում քաղաքացիներ, բայց
պատերազմից հետո առաջին դեպքն էր, որ մտեցավ մարդ, որը հենց առաջին խոսքը ասեց. Ես ձեր կողմնակիցը չեմ, ես ձեր նկատմամբ շատ բացասաբար եմ վերաբերվում. Արծաթագործ էր Զեյթունում, բավական հարգալից ձևով մտեցավ. Ես ձեր նկատմամբ ասեց շատ բացասական եմ վերաբերվում. Ձեր եւ ձեր բոլոր թալանչիների նկատմամբ բառացի եմ ասում. Բայց ես մտնում եմ ձեզ ցավակցություն հայտնելու Արմեն Գրիգորյանի դեպքի հետ կապված. Ասացի շնորհակալ եմ, որ ցավակցություն եք հայտնում, ընդունեցի ցավակցությունը. Ասես դուզ մարդ չեք. Ոչ մեկը դերևից ներքև դուզ մարդ չեք, ասես ի՞նչ է նշանակում դուզ մարդ չեք, ասես որովհետև ձեր խոսքն ու գործը իրար չի բռնում, ձեր ասածն ու արածը իրար չի բռնում. Ասեցի չհասկացա, այդ ձեր Նիկոլ Փաշինյանի ասածն ու արածն էր իրան բռնում, որ հիմա էլ մեզ եք ասում, որ ասում է, դե գիտես ինչ, ինքը վարչապետ է, իր ասածն ու արածը կարան իրար չբռնեն, բայց դուք երբեք չեք հաջողի, մինչև ձեր ասածն ու արածը իրար չբռնի. Այս մարդը տվեց ժողովրդական ձևով հանրային բարոյականության բանաձևը. Հանրային բարոյականության մասին էր այս մարդը մեծ հաշվով խոսում. Հիմա մենք մարդիկ, ովքեր որ մեր պատկերացմամբ հանչոր հարօգուտ գործնեցան ենք զբաղվում, հարության առջև ենք, մենք կանգնած ենք հարության առջև. Մենք կարող ենք արդյոք հարության առջև կանգնելով, հարության առջև պատասխանատվություն ստանձնելով չխոսել հանրային բարոյականության մասին, ճշմարտության մասին չխոսել. Մենք կարող ենք արդյոք թույլ տալ, որպեսզի այլ արժեքներ, օրինակ ընկերական հարաբերություններ, գերակայել մեր նկատմամբ, բայց այդ դեպքում մենք ինչով ենք տարբերվում? Ես բազմաթիվ մարդկանց հետ ընկերական հարաբերություններ եմ ունեցել, որոնք հիմա Նիկոլական իշխանության տարբեր կարևոր կամ ոչ այնքան կարևոր դիրքեր են զբաղեցնում. Չունեմ որևէ հարաբերություն հիմա. Ես չունեմ որևէ հարաբերություն, որտեղ ես սկզբունքորեն համարում եմ դա անընդունելի. Իմ համար դժվար է, բայց ես չունեմ այդ հարաբերություն, խզել եմ այդ կապերը բոլոր. Դատավոր Տիգրան Սիմոնյան. Դատավոր Տիգրան Սիմոնյանի հետ ունեցել եմ ընկերական հարաբերություններ. Դատավոր Տիգրան Սիմոնյանը ինքնաբացառք հայտնեց, բառացի գրելով դրա մասին, որ մենք ունեցել ենք ընկերական հարաբերություններ, հետո Աշոտ Մինասյանի գործով ես խիստ քննադատել եմ իրեն, ինչը ինչից ինքը վիրավորվել է եւ իմ նկատմամբ բացասական վերաբերմունք ունի. Ես ինչ պետք է ասեի, դե գիտես ինչ, դե դու Աշոտ Սիմոնյանի նկատմամբ կայացրել ես խայտառակ քաղաքական ապօրինի դատական ակտը. Մի Աշոտ Երկաթի մասին է խոսքը, դեռ 2021 թվականին. Եթե մի տարի մարդը ազատության մեջ է եւ մեկ էլ որոշում են, որ չէ, մի տարին հեչ, բայց մարդը պետք է գնա նստի, երկար նստեց. Բայց դե որ դու իմ ընկերն ես, ուրեմն հալալա քեզ, կամ որևէ կերպ դրա մասին չարտահայտվեի, ես հայլու մեջ նայելու իրավունք կունենայի դրանից հետո. Հայլու մեջ նայելու իրավունք կունենայի ես դրանից հետո. Եթե մենք ընկերական հարաբերությունները առաջնային ենք համարում, կրկնում եմ, այն մարդիկ, ովքեր որ հանրային գործնություն են իրականացնում, հանրային բարոյականություն կոչվածը բոլորին չի, որ վերաբերվում է. Վերաբերվում է նրանց, ովքեր որ հարության առջև են կանգնում, արժեքներից են խոսում. Եթե այդ մարդիկ իրենց խոսքն ու գործը, իրենց ասածն ու արածը իրար չի բռնում, այդ մարդկանց խոսքը ի՞նչ արժեք ունի. Այդ մարդկանց խոսքը արժեք ունի. Հիմա նույն Տիգրան Սիմոնյանն էլ կարող էր ասել, գիտեք ինչ, իդեպ ես իր հետ հարաբերություններս խզել էի դեռ այն ժամանակ, երբ որ մի մեկը կար ԿՊԱ-ական Ռոմանոս Պետրոսյան էր, ինչ էր, նրա տեղակալն էր գնացել աշխատելու, նա էլ ասի, ես էլ նրանց ընկերն եմ, ի՞նչ եք ուզում, մենք ընկերական հարաբերություններ ունենք, ի՞նչ եք ուզում, այդ դեպքում մեր ու նրանց տարբերությունը ո՞րն է. Այն մարդիկ, ովքեր որ հանրային պատասխանատվություն չեն ստանձնել, այն մարդիկ, ովքեր որ հանրային գործ չեն ստանձնել, այդ մարդկանց հետ որևէ խնդիր չկա. Այդտեղ էլ երևի թե կա հանրային բարոյականության էլեմենտ, այդտեղ էլ երևի թե կա օրինակ, չգիտեմ, մտրությունների հետ կապված եւ այլն, ինչի՞ չէ, խոսքը պահելու մենք էստեղ լրջակի խնդիր ունենք, մարդը մի բան խոստանում է, չի կատարում, այդտեղ էլ երևի կա. Բայց այն մարդիկ, ովքեր որ հանրային դեմքեր են, ովքեր հանրությանը հայտնի են դարձել ինչ-որ կոնկրետ գործունեության, նրանք սահմանապակված են այդ արժեքներով։
Եղբայր, գնացեք ուրիշ գործով զբաղվեք։ Այս գնացեք ուրիշ գործով զբաղվեքի մասով ասեմ։ Ինչպես էս ամեն ինչը առաջացավ։ Մոտ մի 7-8 օր առաջ ինձ մի քանի գործընկերներ ասում են Արյուսակ Ալեքսանյանի Edge-ը, որը որ փաստաբանների գնահատման էջն է, որտեղ փաստաբանները կարող են մտնել եւ գնահատել health court կոչվող համակարգը։ Չոր տարօրինակ երևույթ է դա գրանցվում, ասի 17-ից սկսած մեկ էլ դր դրական գնահատող ինչ որ մարդիկ են հայտնվում։ Դե տենց որ ասեմ շատ ուշադրություն դարձրեցի չէ, բայց բացեցի նայեցի, ասի մա դրա տեսնեմ ովքեր են այս մարդիկ։ Այնտեղ հայտ մարդկանց դեմքեր անուններ տեսա, լավ։ Երկուսը իմ ուսանողներ, ուսանողներն են, նրանց կտեսնեմ, ամոթանքս կտամ իհարկե, բայց այս բանի դրա մասին չեմ խոսում։ Ասենք օրինակ տեսա ոչ հայտ, ոչ անհայտ մարդ, Հովանես, ինչ էր, Քոչարյանն էր, կարծեմ, հա, եթե չեմ սխալվում, նախկին փոխոստիկանապետ, որին հանեց Նիկոլի իշխանությունը, մի փոքր այդպես ընդդիմադիր ինչ-որ թեթև բաներ էր անում, հետո սկսեց գովաբանել, չգիտեմ, ոստիկանության ռեֆորմը եւ այլն եւ այլն։ Հիմա այդ մարդը այդպես դրական է գնահատում, երևի պաշտոն է մարդը ուզում, նորմալ է, բան չեմ ուզում ասեմ։ Բայց որ տեսա Էրիկ Ալեքսանյանի անունը, գրեցի, ասի Էրիկ ջան, կարող եմ սխալվում ինքի արդյունքի։ Հնչեց պատասխան, որ ինձ չբավարարեց։ Հնչեց պատասխան, որ ինձ չբավարարեց։ Գիտեք ինչ կա, ընկերությունը լավ բան է։ Ընկերություն եք ուզում անեք, հարգելի ներս գնացեք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն բացեք եւ զբաղվեք։ Ոչ հանրային գործունեությամբ զբաղվեք։ Հանրային գործունեությունը պատասխանատվություն է ենթադրում։ Կարմիր գծեր կան։ Ասեցի լավ, խոսենք։ Եվ ուրբաթ օրը, մի քանի օր առաջ, այս 3 օր առաջ, երբ Միկա Բադալյանի հարցեր քննարկում դատարանում, որոշեցի գնալ դատարան աջակցությունս հայտնել, նաև գիտեի, որ Էրիկ Ալեքսանյանն է պաշտպանում, այնտեղ էլ հենց խոսենք։ Էրիկ Ալեքսանյանը դուրս եկավ, շնորհավորեցի, հարցեցի, ով է դատավորը, Արյուսակ Ալեքսանյան։ Այդ տես հետաքրքիր է, Արյուսակ Ալեքսանյան։ Լավ։ Շտապում էին, չկարողացանք, չհասցրեցի էլ դրա մասին ասել, որովհետև գրավի վճար եւ այլն եւ այլն։ Եվ հետո մեկ էլ հաջորդ օրը տեսնում եմ, որ ինձնից 10 մետր հեռավորության վրա Էրիկ Ալեքսանյանը կանգնած, մի այնպիսի հարցազրույց է տալ, եւ այնպես է գովաբանում Արյուսակ Ալեքսանյանին։ Այնպես է գովաբանում, որ ես իմ ամենահարգված դատավորը Ամերիկայի Գերագույն դատարանի դատավոր Անտոնին Սկալիանը։ Իմ մտքով երբեք չէր ասի այդպես գովաբանել Անտոնին Սկալիային, որի գրքերով ես, այսպես ասենք, իմ համար շատ մեծ իրավական արժեք եմ ներկայացնում։ Ասենք, ո՞ս կարելի է։ Հետո այն գրառումը իր բարձունքի վրա է։ Լավ, հիմա եթե ասենք 2022 թվականի հունիսի 10-ին արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը գրառում է անում, ասում է, մենք որոշեցինք ծանր վիրավորանքի հոդվածը հանել։ Այդ ինչի՞ մեկը չգրեց, օ, նախարար Անդրեասյանը իր բարձունքի վրա է, տեսեք, լավ բան են անում։ Այդ ինչի՞ չգրեցիք։ Այդ նորմալ չէ, որ չէ, բայց որ նա բարձունքի վրա էր, սա ինչի՞ բարձունքի վրա չէր։ Որևէ մեկի մտքով անցավ, որևէ մեկի մտքով կանցներ պաշտպանել գրողին։ Կամ չգիտեմ, քրեական դատավարության օրենսգիրք ընդունեց ԿՊԱ-ական իշխանությունը, որտեղ որ բան նախատեսվում է տնային կալանք եւ այլն եւ այլն։ Այդ ինչի՞ չէ գրում, այ բարձունքի վրա է ԿՊԱ-ական իշխանությունը, տեսեք ինչ լավ է։ Ինչի՞ չէ գովաբանում։ Չէ դիտվի, չէ՞ դա։ Չէ դիտվի։ Բայց դեպքում ինչպես է դիտվում։ Ուզեք չգիտեմ, մի քիչ ծայրահեղ օրինակ բերեմ։ Հիտլերը, որ բանը տենց երեխաներին շատ էր սիրում, գրկում էր, մաներ գալի, լավ էր, չէ՞։ Բարձունքի վրա էր։ Ինչ բարձունք։ Ինչ բարձունք մարդու գլուխը կերելա մի շաբաթ առաջ մահացած։ Կարելի էր ասել, որ կայացվեց օրինական որոշում, օրինակ։ Մենք գոհ ենք այս որոշումից, չգիտեմ, չնայած փրկագիներ սահմանվել 6 միլիոն դրամ։ Եվ այլն, բազմաթիվ կոռեկտ ձևեր կային։
Այդ ինչ բան է։ Այս երկու օրը ես քննարկում եմ դեպի այս գրառման տակ բազմաթիվ հետո են ինձ ես հետո եմ տեղեկացնում։ Հա բազմաթիվ մարդիկ բողոքում են, ասում են, ես ինչ եք անում։ Ջնջում են, բան են անում, չէ, այսպես չի, այնպես չի։ Ինչու եք մենակ Արուսակ Ալեքսանյանին, նա քեզ բան։ Ես հիմա բացատրեմ։ Հարգելի, ով էր մեկը գրել էր։ Ինչու միայն թիրախավորել եք Արուսակ Ալեքսանյանին, բացատրեմ։ Մանրամասն բացատրեմ։ Առաջին, Արուսակ Ալեքսանյանը ի տարբերություն շատ-շատների, այսպես մի ամբողջ փունջ քաղբանտարկյալներ է ուղարկել տենց ուղի գծով դեպի գրակատարողական հիմնարկ։ Երկրորդ, ուզում եմ հատուկ նշել, իմ այն նույն ելույթում, որ ես Ֆրանսիայի հրապարակում ունեցա, այդտեղ 4 հոգու անուն եմ տալիս։ Առաջինը Քննիչի անունն եմ տալիս Մարկոսյան, երկրորդ Դատախազի անունն եմ տալիս Երեմյան, երրորդ Արուսակ Ալեքսանյանի անունն եմ տալի եւ չորրորդ վերաքննիչ դատարանի դատավորի անունն եմ տալի Լուսինե Հովայսյան, որոնք նույնպես իր մեծ մեղքի բաժինն ունի այստեղ։ Բայց հետո Արուսակ Ալեքսանյանը որոշում է տեղեկատվական առիթ դառնալ, տեղեկատվական առիթ հանդիսանալ, հաջորդ օրը նեղանում է դատավորների միությունից, ասում է ինչ չեք պաշտպանում, ինձ թիրախավորում են եւ ուրեմն դուրս եմ գալիս դատավորների միությունից, տեղեկատվական առիթ է։ Ինտերվյու է տալիս ոչ շատ կոռեկտ էսպես ձևակերպել։ Ի տարբերություն Լուսինե Հովանեսյանի, որը ոչինչ չի անում, ես չգիտեմ։ Հույս ունեմ այդ տիկինը այդ ապաշխարության process-ում է գտնվում։ Իսկապես հույս ունեմ։ Ես որևէ մեկին անգամ թշնամուս չեմ մաղթում, այն ինչ որ տեղի է ունեցել, որտեղ դա արյունը ձեռքերի վրա ունենալ, դա ծանրագույն բան է։ Ծանրագույն բան է։ Դա արյունն է։ Ձեռքերի վրա արյունն է։ Որ ասում են բարոյականություն հանրային, արյան վաճառականություն անելը, այսինքն պաշտպանել են մարդկանց, ովքեր որ այդ արյան մեղավորներն են, անընդունելի բան է, հատկապես այն մարդկանց կողմից, ովքեր որ իրենց հանրային ընկալմամբ պարտավոր էին լրիվ հակառակ վարքագիծ դրսևորել։ Երրորդ պատճառ Արուսակ Ալեքսանյանը ինչի է այսպես ինչպես նշում են ավելի շատ թիրախավոր, որտեղ ինչ-որ արհեստական բաներ են անում։ Այստեղ շատ բաներ, հա, այդ միանգամից ամսի 17-ից սկսած բոլորը մի ջիգյար է բուսնել դատավոր Արուսակ Ալեքսանյանի նկատմամբ։ Այստեղ արհեստական ակնհայտ։ Իսկ ինչ են ուզում դրանով ասել։ Էլի մի պատճառ, մաշկե չէ ցակում։ Արուսակ Ալեքսանյանը ի դեպ պրոֆեսիոնալ առումով, մասնագիտական առումով բավական լավ գիտելիքների տեր է։ Ես երբեք դա չեմ կարող ուրանալ։ Իդեպ Էրիկ Ալեքսանյանն էլ, ես նորից ասեմ, իր պրոֆեսիոնալ ունակությունների մասին որևէ բան չունեմ ասել, ու իր գործունեության հետ կապված որևէ բան չունեմ ասել, ու այլ քաղաքբանտարկյալներին, այլ հանրային հնչեղություն ունեցող, դրա մասին չի խոսքը։ Բայց դա մի հարթությունն է, կամ մեկ այլ շատ կարևոր, ոչ մակաս կարևոր հարթություն։ Արուսակ Ալեքսանյանը ինքն է իրեն դրել այդ թիրախի դերում։ Ինքն է իրեն դրել այդ թիրախի դերում, այնպես չի, որ մարդիկ տենց նշել էին Արուսակ Ալեքսանյանին։ Ոչ, առաջին օբյեկտիվ պատճառ, որ տենց 4 օրում հետրիկ էր քաղաքբանտարկյալների, ընդ որում հիշենք Իգոր Խաչատուրովի մասը, մարդը ուրեմն դատավորը ինքնաբացարկել հայտնել, այն դատավորը, որ ժամանակին ամենավատ դատավորի համբավն ուներ այս Կալանքի դատարանում, ուրեմն անունը չեմ հիշում, նախկինում ԿՊԱ-ական հայրն էլ դատավոր, մարդը ինքնաբացարկել հայտնել, մեկ էլ հնք միանգամից Արուսակ Ալեքսանյան արագ Կալանք Իգոր Խաչատուրով, այն դեպքում, երբ որ ասենք բացարձակ ոչ մի բան չկար, հիմա հետադարձով ասենք ուր է ձեր ձայնագրությունը, որ Իգոր Խաչատուրովը ինչ-որ մեկին ինչ-որ մի վնասել է, հասցրել է, ուր է, չկա իհարկե, չի կարող լինել, որտեղ նման բան չի եղել, առանց Եվ ոստիկանների ցուցմունքով գալիս են մարդկանց կալանավորելու, երկար ժամանակ Իգոր Խաչատուրովը մնաց Կալանքի տակ։ Փոխարինեցով Արուսակ Ալեքսանյանը շատ արագ դաս այդ կարճ ժամանակվա ընթացքում նորից կրկնեմ Մամիկոն Ասլանյան, Չալաբյան եւ այլն եւ այլն։ Երկրորդը
Նու, շատ կարճ անդրադառնամ, ասում են մնացական Մարտիրոսյանի անունը ինչի չեք տալի, պարզ պատճառով։ Պարզ պատճառով։ Մնացական Մարտիրոսյանը, որի դալիճում այդ ողբերգական դեպքը տեղի ունեցավ, չհասցրեց որևէ որոշում կայացնել։ Չհասցրեց որևէ որոշում կայացնել։ Չես կարող, ես հասկանում եմ ինչ է նշանակում արյան ծանրություն դնել մարդկանց վրա։ Ես իրավունք չունեմ այն մարդկանց վրա արյան ծանրություն դնել, որոնք որ դրա հետ կապ չունեն։ Աստված ազատեց մնացական Մարտիրոսյանին, նա չհասցրեց որևէ որոշում կայացնել։ Կարող ենք ենթադրել, բայց դա մեր անձնական հարցն է, ոչ ոք չի կարող իմանալ։ Արդեն հնարավոր չի։ Խոսում են առողջական վիճակի հետ կապված հարցերի մասին։ Գիտեք ինչ, ես նորից եմ ասում, Արմեն Գրիգորյանը իմ հետ չէր խոսում առողջական վիճակի մասին, այսինքն մեր հետ, մեր նա կտրականապես մեզ արգելել էր դրա մասին խոսել, ու այնպես չի, ի դեպ ասեմ, որ ինքը ուներ կյանքի հետ անհամատեղելի հիվանդություններ։ Դա իր իրավունքն է, եւ այսպես տալ ինտերվյու, որտեղ որ հատուկ ընդգծել, որ այ եթե ինձ անգամ արգելեր իմ վստահորդը, ես անպայման դրա մասին խոսեմ։ Ով իրավունք ունի, վաղը մյուսօր ես կարող եմ գնամ հայտնվեմ այդ նույն տեղում։ Դե ես արգելում եմ իմ պաշտպանին, ասում չխոսես։ Չխոսես, որտեվ չեմ ուզում ընդհանրապես այդ հարցը քննարկման առարկա դառնա։ Ով իրավունք, ո՞ր պաստաբանը իրավունք ունի դրա մասին խոսել։ Մարդը քաղաքական հետապնդմաններ ենթարկվում, ես դրա մասին բազմիցս խոսել եմ, ընդ որում Արմեն Գրիգորյանի դեպքը այն ամենադասական օրինակն է քաղաքական հետապնդման։ Ինչ է նշանակում քաղ բանտարկյան, որ նմանօրինակ դեպքերում մեկի նկատմամբ մի կերպ են վարվում, մյուսի նկատմամբ մեկ այլ կերպ են վարվում, եւ դա քաղաքական պատճառներով է։ Գործում պաշտոնական փաստաթղթերում ամենը կա։ Արյուսակ Ալեքսանյանը համաձայնվել է քննիչի այն պնդմանը, որ Արմեն Գրիգորյանը պետք է անազատության մեջ մնա, այլ խափաման միջոց չի կարող կիրառվել, բառացի չեմ ցիտում, գաղափարն եմ ցիտում, որովհետև նա իր ինտերվյուներից մեկը տվել է Ֆրանսիա հրապարակում, որտեղ մարդիկ ապօրինություններ են անում։ Սրանից էլ ավելի քաղաքական, ի՞նչ ապօրինությունների մասին է խոսքը։ Քաղաքական ուժը իրականացնում է քաղաքական process։ Ապօրինություններ են մարդիկ անում, դրա համար չի կարող օրինակ կիրառվել գրավ, դրա համար չի կարող օրինակ կիրառվել երաշխավորությունը, ստորագրություն չի հեռանալու մասին ու հիմա արդեն հեռանալու արգելք։ Մեկ, երկրորդը, ցույց ենք տվել կոնկրետ օրինակներ։ Այս պահին երկու գործ է ընթանում։ Արմեն Գրիգորյանի գործը, որը չի փակվել։ Չի փակվել եւ ընտանիքի որոշումը կկայացնի, սկզբունքորեն արդեն կայացրել է, դրա մասին ավելի ուշ կխոսենք, իրավունք կա շարունակելու եւ ես դրա մասին ավելի ուշ կխոսեմ։ Արմեն Գրիգորյանի գործը, որը Նիկոլ Փաշինյանի անհաշտ քննադատներ, անհաշտ քննադատներ, իդեպ ոչ մի ամբիցիա չունեցող մարդ, մարդ, որը որ իր խղճի արջև էր պատասխանատվություն կրում հայրենիքի այս վիճակի համար, մարդ, որ մինչև վերջ իրան տղամարդավարի պահեց, մի կողմից, եւ մյուս կողմից Սաշիկ Սուլթանյան, որը որ պրո իշխանական, այսպես թևի ներկայացուցիչ, հայ եզդի ժողովուրդների հետ կապված հարցով մեկ վարկյան անգամ անազատության մեջ չի մնացել, չնայած այնտեղ շատ ավելի շատ վկաների մասին էր խոսքը, շատ ավելի շատ խորքային հարցերի մասին էր խոսքը, հարգում եմ անմեղության կանխավարկածը, հիմա էլ դատը ընդանում է, դեռ որոշում չի կայացվել, ակնհայտ տարբերակված մոտեցում Սաշիկ Սուլթանյան, Արմեն Գրիգորյան, մեկ, եւ քաղաքական նպատակ, խնդրեմ, արդեն բերեցի ցիտատը Ֆրանսիայի հրապարակի հետ կապված։ Այսքան բան։ Եթե որևէ մեկը, Էրիկ Ալեքսանյանը կամ իր այսպես հանրային պաշտպանությունը ստանձնած որևէ այլ գործընկեր կգտնի, որ ինքը ճիշտ է վարվել, միակ տարբերակը դրա այն է, որ դա կանգնեն հրապարակավ, ասեն Արմեն Գրիգորյանը քաղ բանտարկյալ չէր, կանգնեն եւ ասեն մեր հարգելի դատավորը օրինական որոշում է կայացրել, կանգնեն եւ ասեն եթե դու քաղ բանտարկյալների պաշտպան ես, դու մի տարբերակ ունես, դա է։ Ասեք, չէ, սա քաղ բանտարկյալ չի։ Հակառակ դեպքում դա անարգանք է այդ մարդու հիշատակի առջև։ Եվ ես հայտարարել եմ իմ խղճի առջև, հանրության առջև, որ դա իմ խաչն է, ես դա տանելու եմ։
Ես ոչ մեկին թույլ չեմ տա այդ անարգանքը դրսևորել։ Ինչու այնուհանդերձ ես այս լայվը ունեցա։ Պետք էր այնպես ինչ-որ մարդկանց հետ հարաբերություններ փչացնել։ Ինչ է եղել, որ Էրիկ Ալեքսանդրյանի հետ շատ լավ հարաբերություններ ունեինք եւ իր պաշտպանության խմբի հետ, որոշ անդամների հետ։ Ապրում ենք էլի մեր համար, ինչ է եղել, որ ոչ։ Եթե մենք հանրային պատասխանատվություն ենք ստանձնում, մեր կաշվի հաշվին էլ պետք է լինի, մենք պետք է մեր ճիշտը պահենք։ Իսկ այս հարցում, որտեղ արյան հարց է, առավել ևս։ Շատերը ասում են, գիտեք, ընդդիմադիր շարժում է, ընդդիմադիր շարժման մեջ, այսպես պարակտում եւ այլն եւ այլն։ Պատասխանեմ, առաջին, արդեն իսկ դա դարձել էր հրապարակային։ Էրիկ Ալեքսանդրյանը հրապարակային էր խոսել դրա մասին։ Տասնյակ ու տասնյակ քաղաքացիներին, որոնք վրդովմունք էին հայտնում, հրապարակային էին ջնջել նրանց բաները։ Ոչ հրապարակային են զանգում, տասնյակ քաղաքացիների եւ ասում դե լավ, մեր ընկերն է ասացել։ Այդ հրապարակային է արդեն։ Այդ ամեն ինչը հրապարակային է, քողարկել չես կարող։ Սա մեկ։ Երկրորդը։ Այս պահին ընդդիմադիր շարժումը, այսպես ասելի, դանդաղ փուլում է գտնվում, կարծում եմ ավելի ուշ կունենա ավելի ակտիվություն։ Եվ այս ընթացքը պետք է օգտագործվի այս բարոյականության խնդիրը լուծելու համար։ Այո, ես իմ վրա պատասխանատվություն վերցնում եմ։ Այո, իմ համար սա կարևոր է։ Իմ մոտ ընկերները լավ գիտեն։ Լավ գիտեն, որ կան գծեր, որտեղ որ ես ամբողջ աշխարհի դեմ դուրս կգամ։ Եթե խոսքը վերաբերում է բացարձակ ճշմարտություններին։ Եվ դա բացարձակ անձնական չի։ Իմ խնդիրը չի։ 2018 թվականին ինչ էր եղել, որ հավատացնում եմ ձեզ, որ բայց երբ ես անարդարություններ էի տեսնում, մեր ժամանակ էսպես չէր, է հիշեք 2018 թվականը։ Եվ ի տարբերություն շատ շատերիդ, որ ոչ մեկ ձեզ չէր ճանաչում, ես իմ հանրային հեղինակությամբ է դրա մասին խոսում։ Ես արդեն 3 տարի Արցախի մի պեր, որն բոլորի հետ լավ հարաբերություն ուներ։ Բոլորի։ Արտահայտության ակադեմիայի ռեկտոր է եղել, երկար տարիներ համասանի դասախոս է եղել, բայց ես իմ հեղինակությունը հարվածի տակ դնելով ճշմարտության մասին եմ խոսում։ Ես կարծում եմ, որ խոսալով ես չեմ ավարտում։ Ես ասում եմ շատ հստակ, այս հարցը պետք է ունենա լուծում բարոյականության շրջանակներում, բարոյական պատասխանատվության շրջանակներում։ Իրավական չէ, իրավականի մասին չէ այստեղ խոսքը։ Պետք է լինի արձագանք, հատկապես այն քաղաքական շրջանակների կողմից, ովքեր որ Էրիկ Ալեքսանյանին եւ կոնկրետ Էրիկ Ալեքսանյանին այսպես հնարավորություն տվեցին հարաբերական, այո, իր աշխատանքով, այո, իր արդյունավետ աշխատանքով։ Եվ ես սպասում եմ հստակ արձագանքի այս երևույթի նկատմամբ։ Դա թույլատրելի է, թե թույլատրելի չէ, թե խոսքի ազատությունը ով ինչ ուզի ասի։ Խոսքի ազատությունը ով ինչ ուզի ասի, հա, իրավական առումով, հա, բայց բարոյական առումով չէ։ Եթե դու դիրք ես բռնել, դու չես կարող այդ դիրքից շեղվել։ Չես կարող ոչ թե իրավական տեսանկյունից, այլ բարոյական տեսանկյունից, որտեղ խայտառակ ես, խայտառակ ենք ես։ Խայտառակության կենտրոնը սա է բարոյական պատասխանատվությունը։ Իրավական չի, ինչ որ չեն տանելու դատավորի արժեք կանել, ինչ որ այս ինչ հոդվածով, այն ինչ հոդվածով։ Լրատվամիջոցներից ես ասում եմ, այս հարցը ես հետևողական եմ լինելու։ Քանի դեռ Էրիկ Ալեքսանյանը ներողություն չի խնդրել հրապարակավ Արմեն Գրիգորյանի ընտանիքից, ակամա գուցե նրա նկատմամբ անարգանք դրսևորելու, հիշատակի նկատմամբ անարգանք դրսևորելու, նրան կալանավայր ուղարկած դատավորին գովաբանելու համար, այս խնդիրը լուծում չի ունենալու։ Այնտեղ որտեղ կլինի իմ կողմից նախկինում շատ հարգված, շատ պրոֆեսիոնալ փաստաբաների կալակսներին, այնտեղ ես չկամ։ Եվ նորից եմ կրկնում, սահմանափակ պատասխանատվության ընկերությունները հանրային գործունեության հետ կապ չունեն։ Մենք սահմանափակում ենք մեր գործունեությունը մտնելով հանրային դաշտ։ Թող մարդիկ դուրս գան, գնան
Մեն մնացած 20-30-ն այն որ այո ապրի Արյուսակ Ալեքսանյանն է որտեղ ծամսի 17-ից շփ այդ դրական բաները դրված են նրանց պես հա նրանցով ինչ ունի ասելու հա ազնական մակարդակով կարող է ինչ որ մարդիկ ճանաչեն մոտենան ասեն ամոթ չես անում այսպեսի բան ասել բայց դա հանրային արժեք չի հանրային հարց չի հանրային բարոյականությունը կարևոր է եթե դիրք ունենք պետք է դիրքին համապատասխան գործենք դրա համար էին մարդիկ այսպես միանգամից այդ բանը առաջացել էր բարձր դիրք ես բարեստում ի՞նչ բարձր դիրք իր բարձունքին մնաց ի՞նչ բարձունք Նիկոլ Փաշինյանն էլ հա ինչ որ մի բան որ ինչ որ դրական բան է անում ունի բարձունքին է մնում իդեպ իր սխալն էր ուղում մի քանի օր առաջ կալանավորել էր Միկա Բադալյանին նորից ասեմ Կարեն Անդրեասյանն էլ մի տարի առաջ մի հատ խայտառակ օրենք էին ընդունել ցաներ վիրավորանքը հետո իրենք էլ հանեցին այդ օրենքը իր բարձունքի վրա էր գրեիք որ բարձունքի վրա պաշտպանեիք ասեք ճիշտ է Բա բարձունքի վրա է։ Այդ ինչի՞ն էս չեք անում։ Այսքանը։ Ցանկացած հարցին պատրաստ եմ պատասխանել ցանկացած ձևաչափով։ Թույլ չեմ տա Արմեն Գրիգորյանի հիշատակը որևէ մեկը նսեմացնի։ Հատկապես թիկունքի կողմից։